ոնց հասկացանք, որոշեցիք չմասնակցել նիստին, ինչու? Դուք բոլորը հասկացաք, տեսաք եւ լսեցիք, թե ինչ պայմաններում են ընդանում ազգային ժողովի նիստերը, սա ուղղակի հայտարարություն է։ Ամեն անգամ ինչ որ առիթ փնտրել եւ ազգային ժողովի նիստերը վերածել փողոցային խուլիգանական ինչ որ գործընթացի, ես օրինակ շատ անհարմար եմ զգում այլևս այս դահլիճ մտնել, որովհետեւ ամեն անգամ մտնում ես ու դու չգիտես այս դահլիճում քեզ ինչ է սպասվում։ Եվ անընդհատ ես ամաչում եմ, որ ուղիղ եթերում մարդիկ ստիպված են լսել փողոցային բարապաշարի կիրառում ազգային ժողովի պատգամավորների կողմից, սա ուղղակի անթույլատրելի է։ Դուք ուղղակի դեռ չեք լսել, թե ինչ էր տեղի ունենում այն ժամանակ, երբ որ ընդմիջում էր հայտարարվում, այսինքն անթաքույց պատգամավորները սպառնալիքներ, վիրավորանքներ էին հասցնում իշխանական պատգամավորները, ընդդիմության հասցեին։ Ես կարծում եմ, որ չեմ ուզում կրկնել, բնականաբար երբեք չեմ կրկնի, բովանդակության իմաստով վիրավորանք եւ սպառնալիք, ես արդեն բնութագրումը տվեցի։ Եվ ուզում եմ ասել, որ մենք այսօրվա նիստին եւս պատվում ենք խմբակցությունը չի մասնակցի, սա ի նշան բողոքի, որ մենք չենք կարող հանդուրժել այսպիսի իրավիճակը, եւ ուզում եմ նկատել, որ այս լարվածությունը ըստ էության ազգային ժողովի նախագահից սկսվեց, ինքը սկսեց վիրավորել ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցության ղեկավարին Սերան Օհանյանին, հետո ի նշան բողոքի դուրս եկավ ազգային ժողովի նիստերի դահլիճից, ինչից ոգևորված ԿՊԱ-ականները սկսեցին արդեն իրենց փողոցային լեքսիկոնը գործի դնել։ Ես կարծում եմ, որ սա անհարիր է խորհրդարանին, խորհրդարանի պատգամավորներին, եւ ես կարծում եմ, որ իսկապես մենք լուրջ մտածելու խնդիր ունենք, ում հետ գործ ունենք, եւ անկեղծ չեմ պատկերացնում այսօրվա մեր աշխատանքները այլևս, բնականաբար այսօր հաստատ չենք մտնելու, մյուս մասով որոշումը կկայացնենք մյուս օրերի մասով։ Եթե իրենց ուզածը դա է, մենք տարբեր առիթներով ասել ենք եւ արել ենք դա, եւ հիշում եք, մենք երկար ժամանակ բոյկոտում էինք ընդդիմության բոլոր գործընկերները, բոյկոտում էին խորհրդարանի աշխատանքները, եւ օրու մեջ կամ ամենօրյա ռեժիմով իշխանական պատգամավորները ասում էին՝ խնդրում ենք, եկեք նիստերի դահլիճ, խնդրում ենք, եկեք աշխատեք։ Հիմա գալիս ենք ու սկսում են մարդկանց վիրավորել, չի կարելի, սա ուղղակի աշխատանքի մթնոլորտ չէ։ Մեր երկիրը առանց հայտել ունի լրջագույն պրոբլեմներ, այսինքն մարդիկ ամեն օր հեռուստացույցը միացնեն, չգիտեմ, ինտերնետ մտնեն ու անընդհատ փողոցային լեքսիկոնի հանդիպեն պատգամավորների կողմից, որոնք որ անընդհատ հնչում են իշխանության կողմից ընդդիմության հասցեին, ես կարծում եմ, սա երկար շարունակվել չի կարող։ Դե մենք մի անգամ արդեն, 1-2 անգամ արդեն մենք որոշում կայացրեցինք եւ չմասնակցեցինք նիստերին, եւ հետո նորից որոշեցինք, որ այնուամենայնիվ մենք մանդատի կրող ենք եւ պիտի շարունակենք մեր աշխատանքը։ Գիտեք, դժվար իրավիճակ է, որովհետեւ դու ունես կոնտրոլների արժիվ պատասխանատվություն, եւ մյուս կողմից ունես խուլիգանների խումբ, որ անդադ գալիս ես ու հանդիպում ես իրենց։ Իսկապես շատ դժվար է այս միջավայրում աշխատել։ Ես օրինակ շատ հիմա դիսկոմֆորտ կա ինձ մոտ, մտնեմ դահլիճ, որ նստեմ, ի՞նչ անեմ, ում լսեմ։ Այսինքն մարդիկ գալիս են, կանգնում են ամբիոնից, անթաքույց նայելով մյուսի աչքերին վիրավորում են։ Ես երբեք չեմ ողջունել որևէ կողմի վիրավորանքը, բայց վիրավորանքի փոխարեն կարելի է քննադատել, կարելի է սուր բանավիճել, բայց այս միջավայր, այս փողոցային միջավայրը տեղափոխել երկրի թիվ 1 ամբիոն, սա ուղղակի անթույլատրելի է։ Գուցե դա պատճառը գողություն կար, որ ընդդիմությունը ԿՊԱ-ական Վիգեն Խաչատրյանի ողջահանդեսին չմասնակցել։ Աբսուրդ։ Այսօր ինչու դու ներկա չէիք եւ ընդեսպես ասած արկահայտել։ Չոր դա է մեր երկրի խնդիրը, ես չեմ հասկանում։ Հա, հետո, այսինքն որ մարդու իրավունքների ազնվ ժողովի նախագահ բոլորի թաղումներին պետք է մասնակցեն։ Չոր, դա ի՞նչ հարց ընդհանրապես։ Գիտեք ոնց, նիստերի դալիճում ուշացած եմ եկել, 15 րոպե ուշացած եմ եկել։ Ես շատ հաճախ ցավոք սրտի լինում են դեպքեր, որ ուշացած եմ գալի, ես փոքրիկ բալիկներ ունեմ, երբեմն լինում է մանկապարտեզի հետ դժվար եմ համատեղում, ուշ եմ գալիս նիստին։ Դա ոչ մի խնդիր չի, եւ այդպես եղավ նաեւ այսօր։ Դուք թողեք ես պատասխանեմ, էլի կկալի։ Հա, դե դուք նույն հարցը տվեցիք, բայց ես դեռին պատասխանը չեմ ավարտել։ Հիմա ես ուզում եմ պատասխանել, որ ես ասում եմ, ես կգնում եմ սովորաբար մարդկանց ուղարկավորություններին եւ գնում եմ հոգեհանգստի առողջություններ, որոնց որ ճանաչում եմ, մտերիմ եմ կամ ընտանիքի անդամների հետ ունեմ մտերիմ հարաբերություններ։ Ես երբեք Վիգեն Խաչատրյանի հետ չեմ ունեցել մտերիմ հարաբերություններ, երբեք, եւ դա իմ անձնական որոշումն է, մասնակցել թե չմասնակցել։ Ու ասեմ մի դեպք, կան ԿՊԱ-ականներ, որոնք աստված մի արած, թե իրենց հետ մի բան պատահի, կգնամ անպայման։ Երկու առիթին է կգնամ, եւ հուղարկավորությանը, եւ հոգեհանգստին։ Բայց չի կարելի այսպես սա սարքել քաղաքական թիվ 1 առարկաս։ Կամ եկսա լուրջ խնդիրա, երբ որ մենք այսօր չունենք Արցախում հումանիտար
առաքման որևէ տեսակի բերրի հնարավորություն։ Մենք Արցախում ունենք լրջագույն էներգետիկ պրոբլեմներ։ Մենք սահմանում ունենք խնդիրներ, եկեք այստեղ քննարկում ինչ որ մեկի հուղարկավորությանը գալ չգալու կամ ինչ որ Միացում են, եթե խորհրդանում իրենց հետ գնում են պայստկաների։ Ես Վիգեն Խաչատրյանի հետ պայստկայի չեմ գնացել ու որևէ մեկն էլ ոնց որ թե չի գնացել իր այդ պայստկայի։ Մասնավորապես իրենց հետ Նիստերի դահլիճը։ Նիստերի դահլիճում եղել եմ, այո, այդպես 107 պատգամավոր կան։ Ես ասացի, ես Լիա ջան, ես պատասխանեցի ձեր հարցին։ Ետ կան ԿՊԱ-ականներ, որոնց առիթներին կգնամ, Աստված մի առածցե։ Եվ փակենք թեման այսքանով։ Ժողովուրդ ջան, մենակ Կարմիր Խաչի հիվանդներին տեղափոխելը դա բացարձակ հարցի լուծում չէ, որովհետև Կարմիր Խաչը տանում է միայն ծայրահեղ ծանր վիճակում գտնվող մարդկանց, բայց այնտեղ ունենք մենք լրջագույն խնդիրներ քրոնիկ հիվանդություններ ունեցողների, սրտանոթային հիվանդություններ ունեցողների խնդիրներ, ովքեր որ ունեն իրենց ամենօրյա դեղը ստանալու լրջագույն պրոբլեմ, այսինքն իրենք ամենօր ապրում են դեղով ու այդ դեղը չկա Արցախում։ Մենք ունենք երեխաներ, ովքեր ունեն մանկական կերի խնդիր, տակդիրի խնդիր, այսինքն մենք ունենք հումանիտար լրջագույն ճգնաժամ այս պահի դրությամբ Արցախում, բայց այս պահի դրությամբ ինչով է զբաղված իշխանությունը, եկել է ընդդիմության առավոտից զինված սաղավարտներով եկել են ընդդիմությանը քննադատելու ինչ որ անհեթեթ պատճառաբանությամբ։ Ես ուզում եմ հայտարարել, որ մենք ունենք լրջագույն խնդիրներ եւ Հայաստանի սահմանին, որտեղ ամենօրյա ռեժիմով կրակոցներ են, եւ մենք ունենք խնդիր միջազգային հանրության հետ աշխատանքի, որ մենք անընդհատ բոլորին լուսաբանենք, տեղեկացնենք եւ ահազանգենք ինչ է կատարվում մեր երկրի շուրջ։ Հայաստանի սուվերեն տարածքը վտանգված է ամենօր 24 ժամ եւ այնպես, ինչպես Արցախը արդեն վաղուց մենք հարմարվել ենք արտակայն մտքի հետ, որ դե Արցախի ճանապարհը փակ է, միայն Կարմիր Խաչն է գնում գալիս, միայն Կարմիր Խաչի մեքենաների երթևեկության, նույնիսկ եթե դա վերականգնվել է, ես դա համարում եմ մեղմ ասած ոչ բավարար, որովհետև դա նշանակում է ուղղակի մարդկանց 1-2 կյանքեր փրկել, բայց ամբողջ 120 000 քաղաքացիների կյանքը այսօրվա դրությամբ վտանգված է։ Կարծես թե այս պահին միայն այդ պատնեշներն են հանել Կարմիր Խաչի մեքենաներին, այսպես ճանապարհ տալու համար, բայց ի վերջո գիտեք Ռուսաստանի Դաշնությունը, ահա, չեն կարողանում այսպես ասած Բաքուն այդ փոխերին դարձած ի տարբերություն աշխարհի մյուս երկրների, Ռուսաստանի Դաշնությունը այն երկիրն է, որը որ երաշխավորել է նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումը, եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարը ստորագրել է նոյեմբերի 9-ի հայտարարության տակ։ Իսկ հայտարարության մեջ հստակ գրված է, որ պետք է Լաչինի միջանցքը գործի անխափան երկկողմանի եւ դրա երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունը, այսինքն միայն կոչ անելը այս դեպքում խիստ անբավարար է, պետք են կոնկրետ գործիքակազմերի կիրառում, կոնկրետ խաղապահները պիտի ուժով բացեն այդ ճանապարհը, եւ դա պիտի անեն առաջին օրվանից, ոչ թե թողնային հիմա միատել սկաներ են դրել, չգիտեմ ինչ որ սարքեր են դրել եւ այլն, չի կարելի ուղղակի խաղապահեն, բայց իրենք պիտի ապահովեն խաղաղ երթևեկը այդ ճանապարհի, և իրենք պարտավոր են դա անել։ Ի տարբերություն մյուս երկրներով, ովքեր որ անատամ կոչեր են անում, նրանք էլ իրենց միջազգային գործիքները կարող են կիրառել և շատ ավելի արդյունքի հասնել։ Կոնկրետ Ռուսաստանի Դաշնության դեպքում կա կոնկրետ պարտավորվածություն, որ իրենք պիտի ապահովեն այդ միջանցքի անխափան երթևեկը։ Ստորագրաբակ եք իրականացնում, այս մասով ինչ կա, եւ նաեւ հայակվեն են նախաձեռնել նման գործընթաց, ինչ կասեք այս մասին։ Հայակվեի ստորագրահավաքը միանգամայն այլ գործընթաց է եւ այլ գործիքակազմ է նախատեսում։ Իմ նախաձեռնած ստորագրահավաքը շարունակվում է, նաեւ հանրապետական կուսակցությունը շատ ակտիվ լծվել այդ գործին, մի շարք կամավորներ են ակտիվ լծվել այդ գործին եւ իրենք ինքնակամ իրականացնում են, նույնիսկ հիմա որ հարցնեք, որ հատվածներում են ստորագրահավաք իրականացնում, ես արդեն չեմ կարող ասել, որովհետեւ մեկը մյուսին, այսպես ասեմ, օգնելով բոլոր տեղերում դրել են այդ սեղանիքները եւ մարդկանց ստորագրությունները հավաքում են։ Մենք արդեն ունենք մի քանի 100 000 ստորագրություններ եւ այս ստորագրահավաքի իմաստը հետեւյալն է։ Այնպես անել, որպեսզի ողջ աշխարհին մենք կարողանանք ապացուցել, ողջ աշխարհին կարողանանք փաստացի փաստեր տալ իրենց ձեռքին, որ հայ ժողովուրդը համաձայն չէ այսօրվա վարած քաղաքականության հետ եւ չենք կարող մենք հանդուրժել, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Սա անթույլատրելի է։ Ստորագրահավաքը սրա մասին է, ոչ Արցախ
Արցախի էթնիկ զտմանը եւ ոչ Արցախի ադրբեջանականացմանը։ Ու այս ստորագրուց այս գաղափարի շուրջ հավաքվել է մի քանի 100,000 քաղաքացի, բայց մենք շարունակում ենք մինչև ին պատկերացրած թիվը հավաքվի, իսկ դա մենք դրան շատ մոտ ենք։ Շնորհակալ եմ։